Բարի լույս սիրելիներ, Հովանու ավետարանի մեջ Տեր Իսուս Քրիստոս այսօր հետևյալն է ասում մեզ. Եթե իմ հոր գործերը չեմ անում, ինձ մի հավատացեք, իսկ եթե անում եմ, թե ինձ էլ չեք հավատում, գործերին հավատացեք, որպիսի իմանաք և ճանաչեք, որ Հայրը իմ մեջ է և ես հոր մեջ. Այո, սիրելիներ, Տեր Իսուս Քրիստոս այսպես էր վկայում իր մասին, երբ ասում էր, որ ես հոր մեջ եմ և Հայրի իմ մեջ է, ցույց տալու համար ճանապարհը ճանաչելու հոր ներկայության Հիսուս Քրիստոսի անձի մեջ, դա գործերն է, դա այն արդահետիչ մասն է, որ հնարավոր է մարդուն ընկալել և հասկանալ։ Այսօր, սիրելիներ, ոչ թե դավանական հողի վրա եմ ուզում տեսնենք այս պատկամը, այլ մեր և Տեր Իսուս Քրիստոսի հարաբերության մեջ։ Եթե ես քրիստոնյա եմ և եթե ես Քրիստոսի մեջ չեմ, ուրեմն Քրիստոս էլ իմ մեջ չէ, և հետևաբար իմ գործերը չեն կարող խոսել իմ քրիստոնեության մասին։ Մարդիկ կան, որ ասում են, մենք եկեղեցի ենք այցելում, մենք աղոթք ենք անում, բայց ինչ-որ ձևով չի ստացվում մեր գործը, ինչու չենք կարող գործել որպես քրիստոնյաներ, ինչու ենք վերադառնում նորից աշխարհային ապրումներին, որովհետև մենք դեռ չենք հասկացել, թե ինչքան քաղցր է Քրիստոսի մեջ լինել և ինչքան լավ է, որ Քրիստոս էլ մեր անձերի մեջ է։ Հետևաբար, սիրելիներս, աշխատենք մեր գործերի մեջ դնել տիրոջ ներկայությունը, հասկանանք, որ միայն Քրիստոսով է կարելի անել լավը, բարին և այն ամբողջական գործը, որ հաջելի կլինի Աստծուն, որովհետև ինչպես Քրիստոս է հոր մեջ և Հայրը իր մեջ, այդպես մենք ենք Քրիստոսի մեջ և հետևաբար մենք ենք հոր մեջ և ամբողջական Սուրբ Երրորդությունը բնակվում է մեր մեջ։ Աստված օրհնի ամենքիս։